Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես մի քիչ նաև բլիթ հարցեր ունեմ։ 3 միլիոն դրամ պարգևվա վճար եք ստացել տարվա վերջին։ Ինչի վրա եք ծախսել։ Մի մասը դեռ հաշվից կա, չեմ հասցրել ծախսեմ, բայց վարկերս եմ նաև փակել։ ՔՊ-ն իշխանություն է, թե արդեն համակարգ։ Իշխանական համակարգ։ Սխալ որոշում, թե անխուսափելի պարտություն։ Անխուսափելի պարտություն։ Պատասխանատվություն եք կրում, թե կիսում։ Կրում և կիսում։ Ժողովուրդը սխալվեց, թե իշխանությունը։ Ավելի շատ իշխանությունը։ Հասարակությունը հիասթափված է, թե մանիպուլացված։ Ոչ հիասթափված, ոչ մանիպուլացված։ ՔՊ-ում լռում են, թե չեն լսվում։ Լսվում են ՔՊ-ում։ Անհարմար ճշմարտություն, թե հարմար արդարացում։ Ոչ ան, ոչ ան։ Խոստովանելը թուլություն է, թե քաղաքականության մեջ ճիշտ եք համարում խոստովանել։ Անկեղծ լինելը քաղաքականության մեջ ճիշտ է։ Պատերազմից հետո իշխանությունը ավելի ազնիվ դարձավ, թե ավելի պաշտպանական։ Իշխանությունը միշտ ավելի ազնիվ է եղել։ ՔՊ-ն այսօր Եթե համեմատենք նախորդ իշխանությունների հետ, ես չեմ ասում, հա, ավելի ազնիվ է եղել։ Ես համեմատում եմ նախորդ իշխանությունների հետ, միշտ ավելի ազնիվ է գտնվել։ ՔՊ-ն այսօր ավելի մոտ է ժողովրդին, թե ինքն իրեն։ Ավելի մոտ է ժողովրդին ՔՊ-ն, որովհետև ՔՊ-ն ժողովրդի մի մասն է։ Ձեր կարմիր գիծը երբևէ անցել եք։ Անձամբ ես։ Չէ։ Եթե ընդդիմադիր լինեիք, ձեզ կքննադատեիք։ Այո, կառուցողական քննադատության դաշտ կքննադատեի, բայց հաստատ ոչ քննադատի, որ չէի քննադատի նրա համար, որ ադրբեջանցու դեր եմ խաղացել, կամ չէի քննադատի, որ, չգիտեմ, թուրք դավաճան, կառուցողական քննադատություն։ Եթե Թրամփը իշխանությունից գնա, ձեր իշխանությունը կմնա։ Բայդենը գնացել է իշխանությունից, մեր իշխանությունը մնացել է, Թրամփը գնա, դա կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Թրամփի գնալով չի որոշվում մեր իշխանությունը կմնա թե չէ, այլ որոշվում է 2018 թվականից այս կողմ, որոշվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, մեր իշխանությունը կմնա թե կգնա։ Իշխանությունը վախենում է կորցնել իշխանությունը։ Իշխանությունը վախենում է կորցնել ժողովրդի իշխանությունը։ Իշխանությունը վախենում է, որ չգա երբեք այն ժամանակահատվածը, երբ որ ժողովուրդը չէր որոշում ով լինի իշխանություն։ Ազնվություն մինչև վերջ, թե քաղաքական լեզու։ Քաղաքականության մեջ քաղաքական լեզու, մարդկային հարաբերությունների մեջ ազնվություն։ Այսօր դուք ձեզ վստահում եք։ Ես ինձ, այո։ Պաշտոնյա, թե ուղղակի քաղաքացի։ Դե արդեն ասացի, քանի որ որոշել եմ ակտիվ քաղաքականությամբ չզբաղվել, ուղղակի քաղաքացի։ ՔՊ-ի ամենամեծ վախը ո՞րն է այս պահին։ ՔՊ-ի ամենամեծ վախը, ՔՊ-ում քննարկումները շատ են, այնպես որ կարծիքները շատ-շատ են։ Ես կարող եմ ասել իմ, չլինի, նոր արդեն ասացի, այնպես որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չկարողանա ձևավորել իշխանություն, եւ ես շատ ուզում եմ եւ համոզված եմ, որ մենք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունս Հայաստանին բերելու ենք եւ բերել ենք խաղաղություն։ Բերելու ենք երկարատև խաղաղություն։ Հիմա բերել ենք ուղղակի կարճաժամկետ։ Վերջին հարցս, քաղաքականությունը Հայաստանում բուժվում է, թե քայքայվում։ Բուժվում է ավելի շատ։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ իսկապես անկեղծ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Արմնյու լրատվականի հարգելի հետևորդներ, մենք դեռ կհանդիպենք։